Ողջույն բոլորին, Ժողովուրդ ջան, այսօր ուզում ներկայացնեմ հերթական փորձված կայքերը, որոնք վճարում են մեզ գումար առանց ինչ-որ ներդրումներ կատարելու, փորձված են թե իմ կողմից, թե այնոր հազարավոր մարդկանց կողմից, ինքներդ կարող եք մտնել, ընդամենը 10 րոպե հետո կարագ դուք ինքներդ փորձեք, քանի որ կայքերը շատ սովորական, պրաստոյ ստանդարտ են և հասկանալի են բոլորին, ու շատ արագ կարակ համոզվեք դրանում, չեմ ասի, որ տենց միլիոններ կաշխատեք, չնայած, հա, կան մարդիկ, ովքեր դաժե այս կայքերի միջոցով միլիոններ են աշխատում, բայց համենայն դեպս շատ դժվար կլինի, հա, միշտ կայքերին անցնելը կխնդրեի բաժանորդագրվեք մեր ալիքին, դնեք լայքեր և մի հատ պլյուսիկ դնեք կոմենտներում, ինձ շատ հաճելի կլինի դա։ Հիմա մտնենք կայքերը սկսենք, pair to profit, շատ եմ խոսացել, բայց չեմ զլանա նորից կասեմ, նորից կկրկնեմ, չգիտեմ, միշտ ուզում եմ խոսեմ այս կայքի մասին, որովհետև ինքը շատ-շատ լավն է, ու բավականին լավ ես գումար եմ աշխատել, մոտավորապես $300-350 արդեն գումար եմ աշխատել այս կայքի միջոցով, առանց ինչ-որ ներդրումների, առանց ռիսկերի։ Էդի ուզում եմ սենց նշենք մեր մոտ, որովհետև կայքերը փորձված են ու առանց ռիսկերի աշխատում են տարիներով, հա, տարիներով, ու դա ասում է նրա մասին, խոսում է նրա մասին, որ այս կայքերում դուք կարակ բավականին ոնց որ խորանաք, հա, թիմեր հավաքեք, մարդկանց հավաքեք և թիմային աշխատանք ընդհանրապես ավելի ձեռնտու է և ավելի շահութաբեր է։ Հիմա մտնենք, հիմա տեսնենք ինչ է ստեղ կատարվում, իմ դախոդնա $4.5 ես պայդրությամբ կա, կստացի դոլարը հիմա հելել է բանով, ռուբլի հետ համեմատած, ռուբլի հետ կուրսով, եթե նայենք, ես պայդրությամբ դոլարը 69 է դարձել, այս սենց մետ պամպ է եղել, այսօր, չգիտեմ, այսօր երեք, չէ, երեք օրվա ընթացքում, մեկ շաբաթում վաբշե, որ 63 էր, դարձել է 69, 68, որ չգիտեմ ուրա գնում, բայց դե։ Так, հիմա մենք զուտ կտեսնենք ինչպես աշխատել, մտում եք ռեգիստրացիա եք լինում, բոլոր լինքերը ես կթողնեմ նկարագրությունների բաժնում և կոմենտներում այս վիդյոյի տակ, մտում եք, գրանցվում եք և գրանցվելուց հետո ինչ ենք անում, նախ առաջինը ասեմ, որ կարող եք աշխատել թե հեռախոսով, թե համակարգչով, թե նոտբուքով, թե չգիտեմ, iPhone-ով, Samsung-ով, կապ չունի, ռեգիստրացիա եք լինում, ռեգիստրացիա հետո սխում ենք Skype-ից, ստեղ կա Windows-ի համար, կա Android-ի համար, չգիտեմ, APK, Linux, MacOS, ամեն ինչ կա ընդհանրապես, այնպես որ բարդ խնդիրներ չեն առաջանա, և ասեմ, որ միաժամանակ դուք կարող եք օգտագործել 100, չգիտեմ, 200, 10, 20, ինչքան ուզում եք հեռախոսներ, այսինքն կարաք միացնեք մի account-ի և աշխատեք, հա, աշխատելու ձևը, ասեմ, որպեսի բարձ լինի այդ ամեն ինչը, կայք մեզ ինձ վերցնում է, ազնաչիտ, ինտերնետ, հա, ինտերնետ է ինքը տանում և ինտերնետի դիմաց մեզ վճարում է գումար, եթե ձեզ մոտ օրինակ ֆիքսված ինտերնետ, այսինքն դուք այդ ինտերնետի համար վճարում եք ամեն ամիս ինչ-որ գումար կոնկրետ, օրինակ 8000 դրամ, հա, ամսական, այս մեթոդը ձեզ շատ ձեր կտա, որովհետև շորավնով դուք ձեր 8000 դրամը վճարում եք, բայց այս հնարավորությունը օգտագործում եք գումար աշխատելու համար, ինտերնետը իրանք վերցնում են, տենց տարբեր տրաֆիկներ, չգիտեմ ինչի համար են օգտագործում, տենց չեմ հետարքրվել, բայց ասեմ, որ ինչ-որ վիրուսներ կամ ինչ-որ ինֆորմացիայի, չգիտեմ, բաց թողում կամ չգիտեմ ինչ, չի կարա լինի, հետի միշտ իմացեք, ես ինքս արդեն 2 տարուց ավել աստեղ աշխատում եմ առանց ինչ-որ ներդրուների ու բավականին գոհ եմ ես կայքից, ինքը պասիվ կայքա կողքից ենց աշխատելու համար միացնում եք և վերջ, Skype-ից եք տալի ու բան միացնում եք այդ պրիլաժենյան համակարգչով, ինտերնետով, հեռախոսով, ու վսյո, գրում եք ձեր մայլը ու ինքը սկսում է գումար աշխատել, նաև կա հնարավորություն աշխատելու գումար ձեր ռեֆերալների կողմից, ձեր թիմի կողմից, թիմ եք հավաքում, ձեր լինքն այսի, կարակ ուղարկեք թե Telegram-ով, թե Instagram-ով, թե TikTok-ով, չգիտեմ, վիդյոներ նկարեք, թե կուս ֆորումներ գտնեք, որտեղ մարդիկ հետարքրված են, հա, այս աշխատանքներով, և ասեք, որ սենց կայք կա, փորձված է, որ 100%-անից 101%-անց աշխատում է հիմա,
Եվ ու տենց թիմ եք հավաքում եւ աշխատում եք գումար իրանց աշխատած գումարից սենց հավելյալ բոնուսներ եք հաստանում։ Ես կկանխիկացնեմ գումար payer-ի վրա, payer-ըս գրեմ, payer-ըս գրում ենք, սխում ենք զակազած, ստեղ կստացի ամենա վերջի գումարն է նա կանխիկացման, այս տակ ես ամիս կանխիկացրել եմ երկու անգամ, $3,000 դոլար, մոտարապես $10-20 ես ամսական տենց պասիվ ունենում եմ ես կայքից, պլյուս մինուս, հա, լինում է շատ է լինում, լինում է մի քիչ քիչ, բայց ամենակարևորը կա։ Հիմա մի հատ կոդ է ինձ գալու հեսա, տակ հեսա կոդ բեզապասնեցի, գրում ենք այդ կոդը, կոպի ենք անում, գրում ենք, հաստատում ենք, հա, կանխեկացումը, որ մենք ինքներս ենք կանխեկացում կատարում, և 311 ռուբլի, հեսա կնստի իմ payer-ի վրա, ոնց տեսնում եք 311.47, հենց տենց է գրած է, 311.47, առանց միջնորդավճարի կայքը վճարում է գումար։ Ես շատ ուրախ եմ, որ կան այս կայքերը, այս տիպի կայքեր դեռ կան մեր ոնց որ ինտերնետում, որովհետև շատ խապուցիկ կայքեր կան այս պետրության, բայց ամեն դեպս չենք մոռանում այս կայքերի մասին, որոնք շատ լավ վճարում են և առանց ինչ-որ ռիսկերի։ Անցնենք երկրորդ կայքին, Ավիսո, ես միշտ խոսում եմ, խոսացել եմ, ունեմ 200-ից ավել ստեղ մարդ, ովքեր աշխատում են, կարողա դուք էլ եք ստեղ, եթե աշխատում եք, մի անջատեք այս տեսանյութը, ուղղակի հիշեցում, հա, և մոտիվացում, որ Ավիսոն շատ ուժեղ կայքա, շատ լավ կայքա, որտեղ այս պայդրությամբ, օրինակ, online 4000 հոգի աշխատում է գումար, online, այս պայդրությամբ, հա, ու ասեմ, որ բավականին էլի մրցույթներ, չգիտեմ, խաղարկություններ միշտ կա, ամեն ամիս, սենց, ոնց որ մտնում եք, մարդիկ ստեղ, չգիտեմ, զադանյաներ են կատարում, եւ այլն, եւ այլն, եւ իրոք, որ ասաղ, ստեղ ռեֆերալների պահով էլի կան, 160 ես հավակել եմ, ճիշտ ատենց շատ չի, բայց էլի ինչ-որ բանա, օրինակ առաջ տեղին տվել են 15,000 ռուբլի, 15,000 ռուբլի ամսեկան ինքը ոնց որ զուտ մրցույթ, իսկ այն մրցույթի համար զուտ ստանում է 15,000 ռուբլի, պլյուս պատկերացրեք ինքը ինչքան գումար աշխատում այս կայքի միջոցով։ Կանխիկացման պահն էի ուզում ուղղակի ասել, հետո մերկու բառով կասեմ ինչպես աշխատել, որովհետև շատ ունեմ տեսանյութեր այս կայքի վերաբերյալ, 20 ռուբլի կանխիկացրեցինք, 18.82 եկավ, aviso.bz կայքը վճարումը ոչ մի պրոբլեմ չկա, և ստեղ զարաբոտեց բաժինը բացում եք, զադանյա, սյորֆինգ, պիսմա, տեստի, յուտուբ, վկանտակ, կոնկուրսներ, բոնուսներ, ամեն ինչ կա ստեղ, ամեն ինչ է, որ թույնա, զուտ ինձ այդ ամեն ինչը դուր է գալիս շատ, և օրինակ վկանտակտով ինչ-որ գրուպայի եք միանում 0.6 կոպեկ, էդի ընդամենը 5 վարկյանը, պատպիսկա եք լինում ինչ-որ YouTube կանալիքի 0.30 ռուբլի, ինչ-որ վիդյոներ եք նայում, կոպեկները չեմ առաջարկում նայել, տեստերը էլի չեմ առաջարկում, շատ ժամանակ է խլում ու քիչ գումար է տալիս, պիսման նույնպես, սյորֆինգն է լավը, սյորֆինգ շատ հեշտ արագ կարական եք, 15-20 վարկյան, 10 վարկյան, գումարը տալիս է բավականին լավ, և զադանյան, 2800-ած զադանյա կա այս պայդրությամբ, առաջարկում եմ բացեք ստեղ կատեգորիան, օրինակ սոցիալնի սեթի, և սոց ցանցերում օրինակ զադանյաներ կատարեք, պատպիսկա Instagram, like, վկանտակտում ինչ-որ պատպիսկա, և այլն, և այլն, ու այդպես շատ արագ դուք կարաք աշխատեք գումար։ Կայքի մասին տեց ավել բաղակաս չեմ ուզում խոսամ, բոլորը երևի գիտեն, կայքը թույն աշխատումը։ Վեմեր ֆաստ 8 տարի մեզ հետ արդեն, 8 համարյա թե 9 տարի վեմեր ֆաստ աշխատումը, ինքեն ամենահին կայքերից է ժողջան, որ թույն աշխատում, 1,917,000 մարդ ստեղ գրանցվել է, 2,000,000 մարդ, պատկերացնում եք, գրանցվել այս կայքում, և ստեղ կարող տեսնել ակտիվները, հա, 20,000 հոգի համարյա թե ակտիվ մասնակցում այս կայքում, մտնում հելնում է, և այլն, և այլն, աշխատում է, ռեկլամա տալիս ու տենց շարունակ, ստեղ էլ համարյա թե 200 հոգի մարդ ունեմ,
եւ բավականին լավ աշխատում են գումար։ Կանխկացում հիմա չեմ կարա ցույց տամ, որովհետեւ հին payer-ըս այստեղ գրանցած եղել, այնց հիմա չեմ կարա փոխեմ, պիտի ժամանակ անցնի, որ կարանամ փոխեմ։ Էլիզադանյանները շատ-շատ են, Էլիզադանյաներն եմ առաջարկում միայնը կատարել, որովհետեւ Զադանյաները ամենաձեռնտուերն են եւ նաեւ կոնկուրսներ, մրցույթներ կան ամենօրյա, ամենօրյա մրցույթներ։ Դա շատ ուժեղ է։ Ու բավականին լավ էլի կարակ աշխատեք, չգիտեմ, թույն է որ կոնկուրսներ կա, որում ես կստացի ինչ-որ հաղթել եմ 20 քանի ռուբլի, իսկ չգիտեմ էլ տեղակ չեմ, բայց ոնց որ թե հաղթել եմ, որովհետև ես չունեի գումար ստեղ։ Հա, մեկը ռեյտինգը ստեղ ավելի հեշտ է հավաքելը, քան օրինակ ավիսոյում, ինչքան բարձր ռեյտինգ, այնքան շատ օրինակ առավելություններ ու այդպես շարունակ։ Երթը վերջող ջան, կայքելի լինքերը ես կթողնեմ նկարագրությունների բաժնում, հաջողություն եմ ախտում բոլորիդ, լավ մնացեք, դրեք լայքեր, պլյուսիկը չմոռանաք եւ մի մոռացեք անպայման սենց ծուր աշխատել, հա, միշտ մոտիվացիան միշտ պակաս է մեր մոտ, դրա համար լրացնենք։ Հաջողություն բոլորիդ։